Զոլակարի Ալվարդ Վարդանյանի անվան համար երկու միջնակարգ դպրոցի և Շիրակի մարզի Ձիթանկովի միջնակարգ դպրոցի համագործակցությամբ հոկտեմբերի 11-ին Գեղարքունիքի մարզի Զոլակար գյուղի Ալվարդ Վարդանյանի անվան համար երկու միջնակարգ դպրոցում տեղի ունեցավ մասնագիտությունների աշխարհում խորագիրը կրող միջոցառում։ Միջոցառման նպատակն էր արժևորել մասնագիտությունների կողմնորոշում պարտադիր խմբակի կարևորությունը ճիշտ և գիտակցված մասնագիտություն ընտրելու տեսանկյունից, ներկայացնել պարտադիր խմբակի վերջնարդյունքներն ապահովող մոտեցումներ, ինչպես նաև մասնագիտության ընտրության հարցում կարևորել աղջիկների և տղաների հավասար առաջնորդությունը։ Պատկերացնում եք արդեն Ձիթանկով Շիրակի մարզ և Գեղարքունիք Զոլակար բավականին իրարից հեռու մարզեր, համայնքներ և մեր երկու ուսուցիչ առաջնորդները հեռավար իրար հետ աշխատել են, անգամ ներկայացում են բեմադրել միասին, երեխեքը իրար տեսել են այսօր առաջին անգամ միջոցառումից մի կես ժամ շուտ, այսինքն այդպես իրար հետ փորձանելու հնարավորություն էլ չեն ունեցել, բայց շատ սիրուն իրենք իրար փող լրացնելով և բոլոր միջոցառման բոլոր մասերում շատ սիրուն փող լրացնելով իրենք կարողացան ոնց որ երկու թիմով, երկու խմբով գլուխ բերել միջոցառումը։ Շատ հետաքրքիր է, որ երեխեքը մասնագիտությունները բլոկներով էին ներկայացնում, մենք ունեինք օրինակ դասական մասնագիտությունների բլոկ, մոդեռն մասնագիտությունների, ունեինք արհեստներ, այստեղ շատ կարևոր է ոնց որ երեխեք բավականին շատ կարթան և ուսումնասիրեն, հետազոտ են այն մասնագիտությունները, որոնք ուզում են ձեռք բերել, երբ որ ինքս էլ երեխաների հետ աշխատում էի տարիներ առաջ ու հիմա էլ ուսուցիչների հետ խոսում ենք, ես միշտ ասում եմ, որ երեխեք ուշադիր եղեք, որ այն մասնագիտությունը, որ ընտրելու եք, 5 տարի հետո դեռ ռոբոտը անելիս չլինի, երեխեքը սրա վրա շատ մեծ ուշադրություն են հիմա հուսով եմ դարձում, որտեվ մեզնից ավելի լավ են տիրապետում այս ամենին։ Զոլակարի համար երկու և Ձիթանկովի միջնակարգ դպրոցների 6-ից 12-րդ դասարանների աշակերտներն իրենց պատկերացումներն ու մոտեցումները ցուցադրեցին աշխարհում գոյություն ունեցող մասնագիտությունները ներկայացնելով մասնագիտությունները ցուցասրահում, մասնագիտությունները գործնականում և մասնագիտությունները մրցելույթներում։ Իսկ այս պատկերը խորհրդանշում է, որ հենց ես եմ կերտում մոլորակը, որպես ուսուցչի դիտական կերպար։ Երկու շաբաթ շարունակ աշխատում էինք, բեմադրությունից սկսած, մինչև տաղավարներ և մրցույթը, աշխատում էինք հեռավար տարբերակով, այսօր հանդիպեցինք առաջին անգամ, մի փոքր անհանգստություն կար, բայց շատ հարթ ընթացավ, երեխաները միանգամից ինտեգրվեցին, ծանոթացան իրա հետ և շատ ներդաշնակ, ամբողջական մեր ծրագիրը ստացվեց։ Այս միջոցառումը նախաձեռնել են մեր երկու ուսուցիչները, Զոլակարի դպրոցի ուսուցիչ Մերի Մախսուդյանը և մեր մեկ այլ ուսուցիչ առաջնորդ Ձիթանկով համայնքի դպրոցի ուսուցիչ առաջնորդ Հայրփի Բաբայանը, երկուսն են հայոց լեզու և գրականության դասավանդում։ Մենք Մերի հետ իրականացրել ենք այսպիսի մի նախագիծ հավասար առաջնորդություն, որի շրջանակներում Մերին և մեր մի շարք այլ ուսուցիչներ ուսումնասիրել են ու հետո նաև կիրառել են հավասար առաջնորդության մասին բավականին շատ գիտելիք հավասար առաջնորդություն տղաների և աղջիկների համար։ Երկար ժամանակ է, ինչ Զոլակարի համար երկու և Ձիթանկովի միջնակարգ դպրոցները միացել են դասավանդիր Հայաստանի ուսուցիչների առաջնորդության երկարամյա ծրագրին և այս երկու դպրոցների ուսուցիչ առաջնորդների համագործակցության և աշխատանքի շնորհիվ ունեցան նման բազմաբովանդակ միջոցառում Զոլակարում։ Միջոցառման առաջի մասում մենք ունեինք փոքրիկ ներկայացում մոտ 30 ռուբլիանոց, որը նաև խոսք էր գյուղից արտագաղթի և գյուղ հետ վերադարձի մասին։ Այսինքն մասնագիտություններով պայմանավորված, տեսեք, մենք այդ խնդիրը կոնկրետ ունենք գյուղում, որ մասնագիտությունով պայմանավորված շատ-շատ համագյուղացիներ լքում են համայնքը, բայց նաև միջոցառման երկրորդ մասը լավատեսություն էր, որ այդ շատ համագյուղացիներ հետ են վերադառնում որպես արդեն մասնագետ համայնք և փորձում են իրենց գործունեությունը իրականացնել համայնքում, միջոցառումը նաև այդ խորհուրդ ունի։ Երեխաներին շատ ազատ պահեցին, շատ լավ անցավ միջոցառումը, շատ հաջելի էր մթնոլորտը, շնորհակալություն ենք հայտնում դպրոցի տնօրինությանը, կազմակերպիչներին, ինչպես նաև դասավանդիր Հայաստան հիմնադրամին, որ այսպիսի նման շատ օրինագելի միջոցառումներ է կազմակերպում, որը օգնում է երեխաներին մասնագիտությունը ճիշտ ընտրելու հարցում։ Դասավանդիր Հայաստանի առաքելությունն է,
Բարձրակարգ որակյալ և հավասար կրթություն ապահովել Հայաստանի բոլոր երեխաների համար, անկախ նրանց սոցիալական կարգավիճակից, անկախ նրանց համայնքից, անկախ նրանից, թե իրենք որտեղ են ծնվել և ինչ ընտանիքում են ծնվել։ Դասավանդիր Հայաստան շարժումը, որն ուղղված է կրթական արդարության խթանմանը, նման է հայկական քոչարի պարին։ Այն համապատասխանում է Դասավանդիր Հայաստան հավաքական շարժման հայեցակարգին։ Միջոցառման վերջում հնչեց ավանդական հայկական քոչարին։ Դասավանդիր Հայաստանի քոչարին հենց կրթության գաղափարախոսությունն է։ Կրթությունը կարող է տարբեր ձևերով լինել, բայց նպատակը մեկն է՝ գիտելիք ու հմտություն փոխանցել աշակերտին, օգնել նրան կայանալ կյանքում։ Իսկ քոչարին մեր տարածաշրջանում տարբեր տեղերում, նույնիսկ տարբեր գյուղերում, տարբեր շարժումներում են, բայց նույն քոչարին է։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանիսյան, Գեղամաղոր։